Մարդու մարմնում 5 լիտր արյուն կա, որի 40%-ը կազմում են արյան կարմիր գնդիկները։ Յուրաքանչյուր կարմիր գնդիկ ունի մոտավորապես 90 անգամ 10^-15 աստիճան լիտր ծավալ։ Քանի կարմիր գնդիկ կա մարդու մարմնում։ Պատասխանը պետք է գրենք գիտական նշագրմամբ եւ կլորացնենք հարյուրորդականների ճշտությամբ։ Տրված է, որ մարդու մարմնում կա 5 լիտր արյուն։ Ընդգծենք կարմիրով եւ այստեղ գրենք 5 լիտր։ 5 լիտր։ Նաև տրված է, որ այս 5 լիտր արյան 40%-ը կազմում են արյան կարմիր գնդիկները։ 40-ը ընդգծենք կանաչով եւ այստեղ գրենք 5 լիտր անգամ 40%։ 5 լիտր անգամ 40%-ը արյան կարմիր գնդիկների ընդհանուր ծավալն է։ Տրված է նաև յուրաքանչյուր կարմիր գնդիկի մոտավոր ծավալը, դա էլ կընդգծենք նարնջագույնով։ 90 անգամ 10^-15 աստիճան լիտր։ Այսինքն, եթե արյան կարմիր գնդիկների ընդհանուր ծավալը բաժանենք 1 կարմիր գնդիկի ծավալին, կստանանք դրանց քանակը, այնպես չէ՞, այն ինչ պահանջվում է գտնել։ Բաժանած 90 անգամ 10^-15 աստիճան լիտր։ -15 լիտր։ Հիմա լիտրերը կկրճատվեն, եւ սա շատ լավ է, քանի որ մենք կստանանք առանց չափման միավորի թիվ, սովորական թիվ, քանակ։ 40% նշանակում է 40 հարյուրերորդ մաս, այսինքն 0.4 հարյուրերորդական։ 5 անգամ 0.4 հարյուրերորդական։ Եվ սա բաժանած 90 անգամ 10^-15 աստիճան։ Կարող ենք սա ավելի պարզեցնել։ 90-ի փոխարեն գրել 9 անգամ 10։ Այսինքն 9 անգամ 10^-1 աստիճան։ Եվ այս 10^-1 աստիճանը կարող ենք ավելացնել 10^-15 աստիճանին, այսինքն ցուցիչը փոխել 1-ին գումարել -15, կստանանք -14։ 9 անգամ Եվ այս 10-ը, որը գողացանք, վերցրեցինք 90-ից, ավելացնում ենք 10^-15 աստիճանին, քանի որ դրանք բոլորը արտադրիչներ են։ 10^-14 աստիճան։ Հավասար է։ Տանենք կոտորակի գիծը։ 5 անգամ 0.4 տասնորդական հավասար է 2։ 2։ Իսկ 9 անգամ 10^-14 աստիճանը հենց այդպես էլ կգրենք։ 9 անգամ 10^-14 աստիճան։ Հավասար է։ Հիմա մենք պետք է արտահայտել գիտական նշագրմամբ, այսինքն պետք է 10-ի որևէ աստիճանը լինի կոտորակի համարիչում։ Որպեսզի այն բարձրացնենք համարիչ, պետք է ցուցիչի նշանը փոխենք, այսինքն ունենք բացասական ցուցիչ, այն կդարձնենք դրական։ Ունենանք 2/9 անգամ 10^-14 աստիճան։ 14 աստիճան։ Բայց սա էլ դեռ ամենը չէ։ Հիշում եք, չէ՞, ինչ է գիտական նշագրումը։ Դա արտահայտություն է Ա անգամ 10^n աստիճան տեսքով, որտեղ Ա-ն պետք է բավարարի հետևյալ պահանջին. մեծ կամ հավասար լինի 1-ից եւ փոքր լինի 10-ից։ Հիմա մեզ մոտ Ա-ն 2/9-ն է, իսկ 10^n աստիճանը 10^14 աստիճանն է։ Բայց Ա-ն 2/9-ը չի բավարարում պահանջին, այն 1-ից փոքր է։ Ինչ կարող ենք անել։ Կարող ենք այս 10^14 աստիճանից մի 10 վերցնել եւ բազմապատկել դրանով 2/9-ը։ Այսպիսով Ա-ն կբավարարի գիտական նշագրման պահանջին, 1-ից մեծ կլինի։ Գրենք, սա հավասար է 2/9 անգամ 10, կարող եք նաեւ գրել 10^1 աստիճան, եւ 10^14 աստիճանը կբաժանենք 10^1 աստիճանի։ Այստեղ կմնա 10^13 աստիճան, մենք մի 10-ը վերցրել ենք, անգամ 10^13 աստիճան։ Հավասար է 2/9 անգամ 10-ը, հավասար է 20/9։ 20/9 անգամ 10^13 աստիճան։ Հիմա այստեղ 20-ը կբաժանենք 9-ի, որպեսզի հասկանանք, թե ինչ արդյունք ենք ունենալու։
20-ի մեջ 9-ը 2 անգամ է։ 2 անգամ 9-ը 18։ 20-ից անած 18, 2։ Իջեցնենք մի 0, գտնենք 20-ը բաժանած 9-ի 2, այստեղ նախքան 2-ը գրելը չենք մոռանում կետի մասին։ Եվ գրքին 2 մնացորդ։ Եթե էլ իջեցնենք 0, նույն արդյունքը կստանանք։ 2, 2 անգամ 9-ը 18, 20-ից անած 18, գրքին 2 մնացորդ։ Այսինքն, կարող ենք շարքը ամբերդ շարունակել, կստանանք 2.2, 2, 2, 2, 2, 2, 2 եւ այլն։ Քանի որ պահանջվում է արդյունքը կլորացնել 100-երորդականների ճշտությամբ, մեզ այս 2-2-ներն էլ բավական են։ Կգրենք սա հավասար է 2.22 անգամ 10-ի 13 աստիճան։ Ահա։ Սա հենց մեր խնդրի պատասխանն է։